Ես իմ հարցն էր դրան վերաբերվում, որ միաժամանակ երկու փաստաթուղթ ու նաև մի այսպիսի հայտարարություն նաև երեկ հնչեցրեց Նիկոլ Փաշինյանը, ասում է, որ եթե խաղաղության պայմանագիրը հակասի, հա, սահմանադրության, ապա պատրաստվում է ամբողջովին փոփոխությունների նախաձեռնություն մեկնարկել դրան զուգահեռ։ Սա չի նշանակում, որ խաղաղության պայմանագիրը մենք վեր ենք դասում մեր մայր օրենքից։ Ու արդյոք նման նախաձեռնություն առաջիկայում։ Նախ եւ առաջ վարչապետը երեկ ասեց, որ մենք ունենք նախադեպ, որ նմանատիպ փաստաթուղթը սահմանադրական դատարանը համապատասխան է համարել։ Երկրորդը, վարչապետը նաև ասաց, որ բոլոր փորձագետները ասում են, որ նման ստորագրման պարագայում որևիցե խնդիր տեղի չի ունենա։ Այն ինչ որ վարչապետը հնչեցրել է, դա փակուղային իրավիճակից դուրս գալու միգուցե ինչ որ հնարավորություն է, եւ այդ ամբողջը, իմ ասած ամբողջը բաց թողել եւ կենտրոնանալ դրա վրա, կարծում եմ ճիշտ չի, որտեւ ես որպես նաև մասնագիտական առումով կարող եմ ասել, որպես իրավաբան, որևիցե խնդիր չի կարող լինել մեր սահմանադրության հետ։ Իսկ քաղաքականացնել եւ դա տանել այդ դաշտ, կարծում եմ ճիշտ չի։